հիշել է 15 տարեկանի բլոգերարով։ Ողջույն բոլորին։ Ու ինձ կարծիքով շատ կարևոր է, որ այս տարիքում, այս վաղ տարիքում գանում ես այն, ինչ որ դու հոգով ուսուցով սիրում ես։ Միշել Ղայթանջյանը նախ հետևում էր հայտնի ռուս բլոգերներին։ Ոսի փորձեմ ես էլ անեմ, կողը ես էլ մտնում եմ հայտնի դառնամ, քանի որ Հայաստան բնական բացարձակ չկա, ես սկսեցի այդ ամենը շնորհել ռուսերենը։ Ռուսական բլոգոսֆերայում մրցակցությունն անզիջում է, հայկական վիրտուալը դադարք է։ Որոշեց բլոգը վարել մայրենի լեզվով, YouTube-ում բացեց Անթոփ Պայպալիկն ու սկսեց քրթական թեմաներով տեսանյութեր տեղադրել, ապա 40,000 հետևորդ ունի։ Ես չէի պլանավորել, բայց ասեմ ինձ դեցին ճանաչել բայն գրակախոսով հիշել է։ Բայց քո վիդեոները ես ողջույն ասում բարելի փոխարեն։ Չեմ կարա ինքն կոնտենտն ատենց ինստիտուտ։ Տանցային մրցակցություն։ Ողջույն բոլորին։ Ուրեմն իմ այս Instagram-ում վիդեոյում ես վերջապես պատասխանելու եմ այն հարցին, որը ինձ տալիս են ամեն օր, ամեն ժամ, ամեն վայրկյան։ Իհարկե խոսքը գնում է իմ ծառայության մեկնելու մասին։ Հարգելիներս, այո, ես մեկնելու եմ ծառայության ու շատ, շատ շուտով։ Ինչ եմ ուզում ասել, ինչը վերաբերվում է իմ YouTube-յան եւ Instagram-յան ալիքներին, բնականաբար դրանք դնելու են որոշակով пассив, բայց ես ձեզ համար ունեմ պատրաստած վիդեոներ, որոնք դուրս են գալու այն ժամանակ, եթե ես ունեմ ծառայության իմ առաջին ամիսների մեջ, եւ ոչ միայն։ Եվ ինչ եմ ուզում ես ասել ձեզ, որ այսքան տարիների ընթացքում ես արել եմ այն ամեն ինչ, ինչ ես ամենաշատն եմ սիրել ու դրա արդյունքում ես ունեմ ձեզ, ամենալավ հետևորդներին, ովքեր իմ կյանքի, այսպես ասած, իմաստներն են, ուրեմն ամենալավ ընկերներին, ովքեր ինձ երբեք չեն թողնի, միշտ քաջալերեն ու միշտ ինձ հետ կլինեն։ Այնպես որ ոչինչ չի վերջանում, ամեն ինչ շարունակվելու է, ամեն ինչ շատ ավելի լավ է լինելու, քանի որ դուք ինձ շատ լավ եք ճանաչում։ Դե իսկ մենք կհանդիպենք մի քանի ամսից, երբ ես կգամ հարցակուրտ ու մաղթեք ինձ բարի ծառայություն, ես ես շատ-շատ սիրում եմ, կհանդիպենք շատ շուտով։ Չէ, ժողովուրդ, սիրտ լցնել պետք չի, նեղվել պետք չի, որովհետև ես էլ կյանքի մի փուլա, որը հաստատ անցողի, կամ ոնց որ ես ասել եմ, որ ես արդեն առավոտյան գնալու եմ ծառայության, չքնած, ես մոնտաժել եմ վերջին կադրերը ձեր համար, ես նստած նկարներն եմ սարքել վիդեոները, որոնք պետքա դուրս գան ձեր համար։ Ողջույն բոլորին, ձեզ հետ կրկին ես եմ Միշելը։ Այս արտահայտությունը ես չեմ արել մոտ 6 ամիս։ Ուրեմն ովքեր չգիտեին, ինձ չի թվում, որ կան մարդիկ, ովքեր չգիտեն, ես արդեն 6 ամիս է ծառայում եմ։ Համարյա գլորվում է իմ ծառայության 6 ամիսը։ Ես հիմա եկել եմ Արցակուրտ ու ես ինձ պարտավորված եմ զգում, մեծ պահանջ եմ զգում նկարելու այս վիդեոն կապված իմ ծառայության հետ, որովհետև դուք այն մարդիկ եք, ում ես սիրում եմ ամենից շատը, դուք այն մարդիկ եք, ում հետ ես ունեմ վիթխարի կապ, մեծ ընդհանրություն, մեծ անմիջականություն, ու ես զգում եմ պահանջ ինքս իմ նկատմամբ, որ ես պետքա նկարեմ այս վիդեոն, ու մենք պետքա ունենանք զրույց, թե ո՞նց եմ ես, որովհետև ուղղակի գիտեք, որ հա, Միշել գնացել է ծառայության, բայց հետո թե ինչ եղավ, ասենց ասած իմ հետ, ես ո՞նց եմ ինձ զգում, ո՞նց է անցել ընդհանրապես իմ ծառայությունը, ո՞նց է անցել ես 6 ամիսը, դրա մասին գրեթե ինֆորմացիա չունեք։ Դրա համար ես որոշեցի մի քիչ խոսեմ, ասեմ ո՞նց է անցել իմ ծառայության առաջին 6 ամիսը։ Բնականաբար եղել են դժվարություններ, բնականաբար հիմա շատ դժվար է եղել միանգամից այն կյանքը, որը որ ես ունեցել եմ, այն ազատ կյանքը, այն ստեղծագործել, այս վիդեոներ նկարել, ամեն ինչ, դուք գիտեք շատ լավ իմ կյանքը, դրանից միանգամից անցնել ծառայության, կտրվել այդ ամեն ինչից ու ընդհանրապես 100%-անոց կյանքդ փոխվում է ու դու ընդհանրապես սկսում ես անել այն, ինչ որ դու կյանքում չես արել ու դու չես անում այն, ինչ որ դու ուզում ես։ Դժվար է կյանքում ունենալ այդ աստիճանի կրիտիկական հսկայական փոփոխություն, որը ազդում է
քո հոգեբանության վրա, դու պետք է ամեն ինչ անես, որտեղ չաստի քո հոգեբանության վրա, չաստի քո մարտեսակի վրա, չաստի քո վրա, որպեսզի դու մնաս ուժեղ ու դրանից էլ ավելի ուժեղանաս։ Ինչ եմ ուզում նաև ասեմ, ոնց է դա ազդել ինձ վրա։ Բնականաբար եղել է մեծ կարոտ, բնականաբար եղել է դժվարություններ հոգեբանական, բայց չնայած դրա իմ ծառայությունը անցել է շատ լավ։ Ես ինձ զգացել եմ լավ, ես ծառայել եմ հավուր պատշաճի, սիրվել եմ վերադասների կողմից, ձեռք բերել շատ լավ ընկերներ, ու ես կյանքում չեմ մոռանա, ու միշտ կհիշեմ, ինչի մեջ անցյալով խոսում, որտեղ ես շատ փոխելու եմ ծառայության վարի, ես դա մանրամասն եմ ասում։ Ես այնպես մարդ եմ, որ թեկուզ լինի ամենա անտանելի իրավիճակը, թեկուզ լինի ամենա իմ հետ կապ չունեցող իրավիճակը, ես միշտ պահում եմ ինձ այնպեսին, ինչպեսին ես իրականում կամ, ու պահում եմ ինձ ճիշտ, ու գիտեմ ինչն է ճիշտ, ինչն է ոչ ճիշտ, ես գիտեմ ինձ, ճանաչում եմ ինձ, ու գիտեմ իմ մարդ տեսակը, ու այդ ամեն ինչը ինձ օգնել է, որ ես կարողանամ դիմակայել, որտեղ բանակում, երբ որ դու մնում ես շատ մենակ, մնում ես քո մտքերի հետ, մնում ես եւ այն, դու հասկանում ես ինչ նկատի ունեմ, դու սկսում ես ավելի ուրիշ ձև մտածել, սկսում ես ավելի շատ գնահատել արժեքները, որ դու ունես, ունեիր, սկսում ես գնահատել, թե ինչ է ազատությունը, սկսում ես գնահատել, թե ինչ են ինչա ունենալ հարազատներ, ընկերներ, սիրած գործ։ Ինչևէ, իմ ես ծառայությունը ուզում եմ մի քիչ պատմեմ, թե ուր եմ եղել, ինչ եմ արել։ Ես նախ առաջին արդեն ուզում եմ ասեմ, որ ես իրավունք չունեմ շատ ինֆորմացիա տալու, ընդհանրապես ինֆորմացիա տալու կապված ծառայության հետ, որովհետև դա թույլատրված չի, սա համացած է, սա հասանելի է բոլորին, բայց ես որքան հնարավոր է հասանելի ձեզ կփորձեմ բացատրեմ հանգամանորեն ինֆորմացիան տամ, որպեսզի ոչ մի եւ խախտում չլինի, ոչ էլ դուք մնաք ինձ տենց էլ անտեղյակ։ Այս 6 ամիսը ես ծառայել եմ Երևանում ուսումնական զորամասում, սովորել եմ կապ, դարձել եմ մասնագետ կապի, մի քանի օրից արձակուրդից եր վերջանա ես, գնալու եմ Արցախ, որպեսզի շարունակեմ իմ հետագա 1.5 տարվա ծառայությունը։ Հա, ես այսքան ժամանակ սովորում էի, ձեռք եմ բերել մասնագիտություն բանակում, որը շատ հետաքրքիր է, որին շատ դուր է եկել։ Ընդհանուր այնպես եմ արել, որ ես ծառայությունից ես 6 ամսվա ընթացքում ես նախնական շրջանում, որ ամենա բախտորոշ ու ամենահատկանշական շրջանն է, ինձ եմ արել, որ ես կյանքից, ես այդ կյանքի իմ այդ փուլից քաղեմ միայն լավը, քաղեմ միայն այն ինչը, որ ինձ կարամ օգնի, իմ հիմքը ավելի պնդացնի։ Ինձ եմ ուզում ամփոփեմ, որ ես այնտեղ շատ եմ զգացել մեծ կարոտ ձեր նկատմամբ, ես միշտ զգացել եմ, թե ես ինչքան եմ ձեզ սիրում ու թե ես ինչքան եմ կարոտում իմ գործը, որ ես միշտ արել եմ, ու ես ուզում եմ ձեզ ասեմ, որ երբ որ ասում են, որ մարդ կգնա բանակ, կփոխվի, կգա ուրիշ բան, արդեն կցանկանա, ես ուզում եմ ասեմ, որ ներկա պահին, երբ որ ես նայում եմ ինձ, ես երբ որ զգում եմ ինձ, ես զգում եմ, որ ես չեմ փոխվել, ես զգում եմ, որ ես նույն Միշելն եմ, նույն այն Միշելն եմ, ով սիրում է անել իր գործը, անում է իր գործը, թեկուզ եթե ունենում է մի վայրկյան ասած ժամանակ, ես այն մարդն եմ, ով արդեն դարձել եմ արժեքները գնահատող ու կյանքը ավելի ճիշտ ձևով տեսնող Միշելը, ու դա ինձ հետագայում շատ է օգնել, որովհետև ես գամ հետ, ոնց որ ասենց ասեմ, իմ այն մոտ հանգած հրաբուխը ու տենց է շարունակվելու միջին ծառայության ավարտը, եթե ես գամ հետ հրաբուխը, այսինքն իմ գործը, իմ գործունեությունը շարունակելու եմ այնց, ոնց որ երբեք։ Ուզում եմ ձեզ ասեմ, որ հանգիստ լինեք, իմ հետ ամեն ինչ շատ լավ է, ես ծառայում եմ նորմալ, հավուր պատշաճի, ոնց որ արդեն ասեցի, ես շատ խելացի եմ, ես շատ ուժեղ եմ, դրա համար ես չեմ վախենում ոչ մի բանից, ես վստահ եմ իմ ուժերի վրա, ես գիտեմ, թե ով եմ ես, ու ես վստահ եմ, որ ես կարողանալու եմ ես ամեն ինչը հաղթահարում, ու դառնալ եմ էլ ավելի ուժեղ, էլ ավելի լավը, էլ ավելի ճիշտ մարդ։ Նենց որ լավ եղեք, ուզում եմ նաև ձեզ շնորհավորեմ 2020 թվականի կապակցությամբ, արդեն այսօր հունվարի 2-ն է, մենք արդեն 2020 թվականի մեջ ենք, ուզում եմ ձեզ ասեմ, որ ամբողջ սրտով ու հոգով ցանկանում եմ, որ լինեք առողջ, լինեք ձեր հարազատների հետ, եթե ունեք նպատակներ, թող դրանք սկսեն կատարվել կամ ընդհանրապես կատարվեն 2020 թվականի ժամանակ, ու ամենակարևորը աշխատեք ու հասեք ձեր ուզածին։ Դեսք ես շուտով նորից գնալու եմ իդ ծառայության, որպեսի շարունակեմ իմ 1.5 տարվա ծառայությունը, որը դեռ ես ունեմ ծառայելու։ Նենց որ ես ձեզ անչափ սիրում եմ, միշտ հիշեք, ես ձեր հետ եմ, դուք իմ հետ եք, դուք իմ սրտում եք, ես ձեզ
համբույրներ եմ ուղարկում, շնորհակալ եմ բոլորից հետ, ովքեր եղել են իմ հետ այսքան ժամանակ, որովհետև այդ ամենամեծ զենքն է եղել իմ համար, եւ որ ես լսել եմ իր ձեր խոսքերը, որ Միշել, ամեն ինչ շատ քրիմ, ես չեմ կորանա, ուժեղ եղի, սիրում ենք քեզ, այդ ամեն այդ բոլոր խոսքերը, որ ես միշտ լսում եմ հասին, այդ ինձ մեծ ուժ ու հոգեվարություն է տալիս դիմակայելու ու անցնելու այս կյանքի դժվարին փուլը։ Ես ես շատ եմ սիրում։ Կհանդիպենք արդեն երբ ես կգամ նորից Արցակուրտ, երևի ամռանը, կամ մինչև դա էլ գուսե հանդիպենք, չեմ կարող ասել, բայց սպասեք ինձ, որովհետև ես ձեզ շատ եմ սպասում, ձեզ շատ եմ սիրում։ Կհանդիպենք, դեսել կգին ես էի, Միշել։ Կմացեք ինձ նախապտությունել նայք, մինչև որը կծեմ, աջաղություն։